لپاره مدیان هایستانی بدکان هر افتاد سوچان یه تری لوره رو هرکاگان تو غرقم نه آیسور یه ترو شنور ها گالوچون سینادور پوب منندس آرمدیان هایستانی گاروارو باشوناگان ها ارتاکروچونه آرمدیان هایستانی گاروارو چون مملو ها ارتاکروچون سیاس تحنف نرگشر چین گارسی سرطگالت چلدر لیجی برا دیبیسی مرد شکده غاتر بیوانه سومانیانی بوشارچانه یونسکون هایگه گان دارار وستی ماسین باد مغده Senador Pop Menendez-ը, որ Սենատի արդակին հարաբերություններով հանձնան ժողովի անդամ է պաշտոնական միացային համացայնության թիմում ներկայացուցել էր Սենատ իր օրենսդրական փանացևն ընդունելու համար, որ պաշտոնապես կճանչնա հայ ժողովրդի դեմ իրագործված ցեղասպանությունը։ Վերջին ամիսներու ընթացքում Սա Մենենդեսի 4-րդ փորձն էր, որ այս անգամ վսակվեցավ հաջողությամբ։ Այն Սենատին համոզեց ընդունել փանացև և հաստատել ցեղասպանության պատմական փաստերը հաստատող փանացևը իրողութենեն 104 տարի անց։ Նախագահ Արմենագ Աբրահամյանը իր խորին քննադատ շնորհակալությունը կհայտնեց սենատոր Պոպ Մենենդեսին, քանի որ փանացևի ընդունումը թույլ տվեց առաջ գնալ արդարությունը հայ ժողովրդի վերադարձնելու գործով, գեցե արդարությունը։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը չէր մորեն գողությունը Ամերիկա Միացյալ Նահանգներու սենատի կողմէ արտահայտված այս հայանպաստ և հատկապես մարդկային գեցվածքը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսի կողմէ, երբ մեծամասնությամբ ընդունվեցավ H.R.S. 296 թիվը գրող նույն փանացևը, տեղեկացված էինք, որ զույգ փանացևերը համադեղ փանացևի կարգավիճակի են, որոնք երկու պալատներու կողմէ ընդունելով կդառնան Ամերիկա Միացյալ Նահանգներու օրենքի անբաժանելի մեկ մասը, մինչ անոնք բարձ փանացևի բնույթն ունին և երբեք չեն դառնար օրենք։ Այսինքն իրավական տեսանկյունեն այս ճանաչումը սոսկ փարոյական է և չունի որևէ իրավաքաղաքական ուժ։ Ամենայն թևս մենք սույն քայլը կհամարենք կարևոր զարգացում Արևմտյան Հայաստանի իրավունքներով վերականգնման գործընթացի ճանապարհին, ինչը քաղաքական որդեգրումի կգարոդի ոչ միայն Ամերիկա Միացյալ Նահանգներու կողմէ, այլև միջազգային այլաստեցիկ պետություններու կողմէ։ Հարգելի հայրենագիտներ, Արևմտյան Հայաստանի կառավարությունը ինչ գողություն է Արևմտյան Հայաստանի ինքնիշխանությունը հաստատող որևէ թերական քայլ, միստ կողմէ կցանկանա, որ հայ հասարակությունը ճիշտ ձևով ընկալե իր ազգային հարցերուն առնչվող անցութ հարցերը։ Այս պարակային կարևոր է զանազանել, որ լոկ ցեղասպանության ոճիրները կանխարգելելու նպատակով արձակված ցեղասպանության ճանաչումը լրիվ կդարբերի իրավունքներով վերականգնման միտումով մշակված և ընդունված ճանաչման փանացևերեն։ Հայությունը երկուքնալ գողություն է, բայց մեզի պետք եղածը երրորդն է այսօր։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը այս փարի առիթով անգամ ևս կոչվող է Ամերիկայի Միացյալ Նահանգներու կառավարության անհապաղ գերբով Ամերիկա Միացյալ Նահանգներու քաղաքական օրակարգի մեջ ներառնելու Ամերիկա Միացյալ Նահանգներու 28-րդ նախագահ Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրը, որ արդեն իսկապես մաս կազմած է Ամերիկա Միացյալ Նահանգներու օրենքին և որը 100-ամյա գշուտով պիտի նշվի 22 նոյեմբեր 2020-ին։ Եթե Ամերիկա Միացյալ Նահանգները եւ այլ աստեցիկ պետությունները իսկապես մտածիր են իրենց խեղճը բարդ կմատուցելու ոչ միայն հայասքին, այլև ամբողջ մարդկության դիմաց ու անգեղձորեն գցկտին քորձնական քայլ մկատարելու ցեղասպանություններով ոճիրի կանխարգելման ինպաստ, ապա ամենաճշմարիտ քայլը պիտի լավ վերականգնել 19 հունվար 1920-ին միջազգային ճանաչում ստացած Արևմտյան Հայաստանի պետությունը։ Միայն այս ձևով է, որ մարդկության պատմությունը կնվկա է, թե ինչքան այլ ժամանակ անցնի մարդկության դեմ կատարված ոճիրները անպատասխան չեն մնար, և թե ոչ մեկ ոճիր, ինչքան այլ կատարելագործված և հովանավորված լա, չի գրնար ողջ բնիկ ասկեմը զրկել իր կենսական իրավունքներեն, մայրենի հողեն ու ինքնիշխանութենեն։ Եթե ցավավորվող նոր աշխարհի մեջ միջազգային օրենքի իսկապես պիտի քերագայե, ապա անպիտի սկսի անկախ և ինքնիշխան Արևմտյան Հայաստանի պետության վերականգնումով, աշխարհի բոլոր արդար դիրություններու չանքերով և անգեղծ վճռականությամբ։ Սեպտեմբերի 13-ի երեկոյան Երևան Բեյրութ հեռախոսային զրույց տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Կարնիկ Սարգսյանի ու Սուրյական ազգային սոցիալական մուսակցության նախագահ Բարոն Ֆարես Սաադի միջև։ Զրուցակիցները ընդհանուր քննարկումներ կատարեցին փոխադարձ հետաքրքրության առարգաշարժման հարցերու շուրջ։ Երկու կողմերը քննարկեցին դարաձաշրջանի և մանավանդ Սուրյո անցութ հարցերու հետևանքով հարաճացած խնդիրները Գիլիկիո և Արևմտյան Հայաստանի ԱԲԿ-ի ազատագրման անհրաժեշտության լույսին տակ։ Գոմերո մոդեցումները ու թիրք որոշումները բացարձակապես համահունչ էին, հատկապես ներկայիս արհեստականորեն գոյատևող թուրք ԱԲԿ-ի մասին, շեշտը տնելով այն իրողության վրա, որ այս պետությունը չի գրնար դարաձաշրջանի ԱԲԿ ձևավորման գործընթացի մաս կազմել իր ներգասահմաններով։ Երկու կողմերուն համարալ անգահանդիսանա որպես անմիջական վտանգը, որ գսպարնա դարաձաշրջանին և դեղի բնիկ ժողովուրդներու խաղա ու գայուն ԱԲԿ պարգավաճման։ Զրուցակիցները անդրադարձան նաև 2020-ի ընթացքին ոգեկոչվելիք քաղաքական շարք մթերքերու 100-ամյակներուն,
Սկսելով 19 հունվարին Հայաստան պետության միջազգային դեֆակտո ճանաչման Աբադաս Օգոստոսին անցնելու Սևրի խաղաղության թաշնակիրին, իսկ 22 նոյեմբերին Ուիլսոնի իրավարար վճիրին ուստի և համաձայնեցան համակորձակցիլ հնարավոր բոլոր միջոցներով։ Հարկ է հիշել, թե Սուրյական ազգային սոցիալական կուսակցության հիմնադրման սկզբունքներուն հիմնարկը դարաշրջանի բնիկ ժողովրդների ինքնիշխանության հրամայականն է։ Հետևաբար Արևմտյան Հայաստանի Հանրապետության կողմը կնկատվի որպես տարածաշրջանի իր բնական կարևոր թաշնագիծներն մեկը։ Հերախոսային զրույցը տևեց մոտ 22 վայրկյան, որը ավարտին երկու կողմերը վերահաստատեցին իրենց բարեկամության և համակորձակցության անգուն վճռականությունը մինչև հաղթանակ։ Արևմտյան Հայաստանի տարածքին մեծությամբ երկրորդ շրջդրլիջ մասամբ սառցակալել է, սառույցի հաստությունը գահացնի մոտ 25 սանտիմետրի։ Դեղացի զբոսաշրջիկները սահելով ցիասահնակներով մեծ ոգևորություն ու բավականություն կստանան։ Ըստ այցելուներու լիջի վրա սահնակներով սահելը շատ հաճելի է և հետաքրքիր։ Ցմերային եղանակի ընթացքին այստեղ եկած հյուրերը հնարավորություն ունին թե հանգստանալու, թե այլ ցիասահնակներով ցմերը վայելելու։ Վրաստանի մեջ Հայաստանի դեսպանությունը աշխատանքներ կտանի Թիբլիսի Երևանյան Բուրագի դարածքին Հովհաննես Թումանյանի արձանը դեղատրելու ուղղությամբ։ Ինչպես կդեղեկացնի Արմեն Պրեսը, Վրաստանի մշակույթի նախարարության կողմէ կազմակերպված Հովհաննես Թումանյանի ծննդյան 150-ամյակին նվիրված 10 հեքիաթ՝ Թումանյան 150, երկու քնած զուգահեռ հայերեն ու վրացերեն և Թումանյան Լուսեղեն վրացերեն գիրքերու շնորհանդեսի ժամանակ այսօր մասին ասավ Վրաստանի մեջ Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան Ռուբեն Սադոյանը։ Հովհաննես Թումանյանի աջույնը հուղարկավորված է Թիֆլիսիի հայ քրողներու և հասարակական գործիչներու Խոչիվանքի Պանթեոնեն ներս։ Անորանունը անխզելիորեն կապված է Վրաստանի ու վրացիներու հետ։ Վրաստանի մեջ Հովհաննես Թումանյանի մեծ ժողովրդականություն վայելող ու սիրված բանաստեղծներն մեկն է։ Անոր լավագույն երգերը թարգմանված են վրացերենի, անոր ստեղծագործությունները ուսումնասիրեն Վրաստանի դպրոցներն են։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի պատրաստած դեսահոլովակը գոբատմե հայկական դարարվեստի մասին, դեսահոլովակը գոբատմե հայկական դարերու զարգացման պատմությունը։ Դեսանույթը Facebook-յան իր էջին հրապարակել է ԳԿՄՍ նախարարի մամուլի խոսնակ Անժելա Գշտրյանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Սարյաթովա աշխարհումս իմընկումից ստեղծագործությունը։Ամբողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Բաշխորական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։